Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 49. Կարդա չափումների արդյունքները և ասա չափման միավորները, նկարագրիր օգտագործված սարքերից յուրաքանչյուրը։ 1 մետր 10 սանտիմետր, կիրառվել է մետր։ 10-25, կիրառվել է ժամացույց։ 4 կիլոգրամ, կիրառվել է կշերք։ 35 աստիճան, կիրառվել է ջերմաչափ։ 3 կիլոգրամ, կիրառվել է կշերք, 12-20, կիրառվել է ժամացույց, 3 լիտր, կիրառվել է բաժակ, չափիչ բաժակ, 38 աստիճան, կիրառվել է ջերմաչափ, 64 սանտիմետր, կիրառվել է քանոն։ Բաժություն 282. Առավոտյան օդի ջերմաստիճանը 22 աստիճան էր, իսկ կեսօրին 38 աստիճան, որքանով էր բարձրացել օդի ջերմաստիճանն առավոտից մինչև կեսօր։ Պետք է 38-ից անենք 22։ Ավտոբուսի առաջին հարկում կա 22 նստատեղ, իսկ երկրորդում 2-ով ավելի, քանի ուղևորի համար է նախատեսված այդ ավտոբուսը։ Նախ կպարզենք երկրորդ հարկում ուղևորների նստատեղերի քանակը։ Դրա համար 22-ին կգումարենք 2, կստանանք 24։ Ապա 24-ին կգումարենք 22 և կստանանք ընդհանուր նստատեղերի քանակը։ Քննարկեք ընկերներով 40 կիլոգրամ խնձոր տեղափոխելու համար, քանի այսպիսի արկղ է անհրաժեշտ։ Մեկ արկղում կա 12 կիլոգրամ խնձոր, քանի կիլոգրամ խնձոր կա 3 այդպիսի արկղերում միասին։ Նախ եկեք գումարենք 12-ին գումարած 12 գումարած 12 հավասար է 36։ Նշանակում է վերևում տրված խնդիրը 40-ը մեծ է 36-ից, հետևաբար 40 կիլոգրամ խնձոր տեղավորելու համար մեզ անհրաժեշտ կլինի 4 այդպիսի արկղ։ Բաժություն 283, լրացրու դատարկ վանդակները։ Մենք գիտենք, ներքևից դեպի վեր կատարում ենք գումարման գործողություն, վերևից դեպի վար կատարում ենք հանման գործողություն։ 44-ից հանած 30 հավասար է 14, գրում ենք մեջտեղի ներքևի վանդակում։ 14-ին գումարած 11 հավասար է 25, գրում ենք վերևի վանդակում։ 44-ին գումարած 25 պատասխանը գրում ենք վերևի վանդակում։ 34-ին գումարած 34 ստանում ենք 68, պատասխանը գրում ենք վերևի վանդակում։ 34-ից հանած 8 ստանում ենք 26, պատասխանը գրում ենք երկու կողմի ներքևի վանդակներում, քանի որ թվերը նույնն են։ 52-ից հանած 40, ստանում ենք 12, պատասխանը գրում ենք ներքևի մեջտեղի վանդակում։ 12-ին գումարում ենք 11, ստանում ենք 23, գրում ենք պատասխանը վերևի վանդակում, ապա 23-ին գումարում ենք 52, ստանում ենք 75 և պատասխանը գրում ամենավերևի վանդակում։ Բաժություն 284, յուրաքանչյուր շրջանին համապատասխան կազմիր հավասարություններ։ 32-ին գումարած 26 հավասար է 58, 58-ից հանած 26 հավասար է 32, 58-ից հանած 32 հավասար է 26, 66-ից հանած 22 հավասար է 44, 66-ից հանած 44 հավասար է 22, 22-ին գումարած 44 հավասար է 66, 44-ին գումարած 22 հավասար է 66, 46-ից հանած 14 հավասար է 32, 32-ին գումարած 14 հավասար է 46, 46-ից հանած 32 հավասար է 14, 14-ին գումարած 32 հավասար է 46։